Կիրակի երեկոյան ժամերգությունից հետո հայ առաքելական եկեղեցին նշում է տիառնընդ առաջի տոնը, այն նշվում է Սուրբ Ծնունդից 40 օր անց։ Հրեական ավանդույթով 40 օրական մանուկներին տաճարին ընծայելու սովորույթ գոյություն ուներ։ Քրիստոնյաներից մեջ եւ մասնավորապես աշխարհի կյանքում սա այլ կերպ է արտահայտվում։ Մանուկ Քրիստոսի օրինակի համաձայն մեզանից յուրաքանչյուրը իր փոքրիկ զավակին 40 օրական հասակում տանում եւ տաճար ընծայման արարողություն է կատարում։ Ժողովրդի մեջ ընդունված է այս ամենը կոչել 40-ից անելու արարողություն, մինչդեռ մենք այդ կարգը կատարելով մեր զավակին հանձնում ենք Տիրոջ նախախնամության։ Վերջին տասնյակում ձևավորվել է մեկ այլ ավանդույթ, որի համաձայն այդ օրը կատարվում է նաև նորապսակների օրնության կարգ։ Երիտասարդներին դեպի եկեղեցի հրավիրենք, աղոթքի հրավիրենք եւ մեկ անգամ եւս խնդրենք, որ Տերը ամուր եւ զորավիկ լինի նորապսակ ընտանիք։ Այս տոնին նորապսակները հեթանոսական սովորույթի համաձայն ցատկում են կրակի վրայով։ Այս երևույթը քրիստոնյա հայրերն այլ կերպ են բացատրում։ Եկեղեցական հայրերի փոխանցումը կրակը մաքրում եւ սրբագործում է մարդկանց։ Տիգրան Գրիգորյան, Հասմիկ Ֆարոյան, IPF։